Այս կադրերը նկարահանվել են Մոսկվայի հյուսիսում, Իլմենսկի պողոտայի Սելիգեր Սիթի բնակելի համալիրում։ Գիշերը բազմաբնակարան շենքի 5-րդ հարկի բնակարաններից մեկում գազաբալոններ են պայթել, մեկ մարդ մահացել է, 5-ը վիրավորվել, այդ թվում 1 երեխա։ Տեսա, որ 5-րդ հարկից մի մարդ ցած նետվեց, կոտրվածքներ էր ստացել, փառք Աստծո ողջ է։ Պայթունի պահը նկարահանել է հարևան շենքի բնակիչ Ստանիսլավը, նրա խոսքով իրար հետևից 8 պայթուն է որոտացել շենքում, պայթունի ալիքը բնակարանից դուրս է շպրտել պատուհանների շրջանակները և մեկ գազաբալոն։ Առաջին պայթյունից արթնացա, երբ նկարահանում էի վարվող շենքը, եւս 7 պայթյուն եղավ, հետո հրդեհը տարածվեց հարևան բնակարաններով, շատ արագ եղավ ամեն ինչ։ Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարության տվյալով 5-րդ հարկում պայթյունից առաջացած կրակը հասել է մինչև 8-րդ հարկի բնակարանները։ Ռուսական լրատվամիջոցները հայտնում են, որ բնակարանում, որտեղ որոտացել է պայթյունը, բանվորներ են աշխատել։ Դեպքից մեկ օր առաջ են բանվորները գազաբալոնները հանել 5-րդ հարկ։ Դաշնության քնչական կոմիտեի նախնական վարկածով պայթած բալոնները օգտագործվել են կախովի առաստաղ տեղադրելու համար։ Պայթյունի ձայնը լսեցի, վազեցի աղջկա սենյակ, արագ հավաքեցինք մեր իրերն ու դուրս եկանք տնից, հետո լսեցինք ևս մեկ պայթյունի ձայն, միանգամից իջանք ստորգետնյա ավտոկայանատեղի, պարզվեց, որ բնակարան է այրվում։ Ականատեսները լրատվամիջոցներին պատմել են, որ բնակելի համալիրի անվտանգության աշխատակիցները հրաժարվել են բացել դարպասները շտաբօգնության ու հրշեժ մեքենաների առաջ, բնակիչներն ստիպված ջարդել են դարպասները, որ բժիշկներն ու փրկարարները հասնեն դեպքի վայր։ Էդգար Ղուշչյան, Հայլուր։